Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ան Լույոյի հետ։ Երևանի քաղաքապետարանն այսօր համագործակցում է Փարիզի, Մարսելի, Լիոնի, Նիցայի և Իլ-դ-Ֆրանս շրջանի հետ։ Կողմերը կարևորել են գործակցության ընդլայնումն ու քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում փորձի փոխանակումը գործընկեր քաղաքների և ռեգիոնների հետ։ Երևանի Շենգավիթի համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցում համայնքային բյուջեի միջոցներով ընթանում են հիմնանորոգման աշխատանքներ։ Փուլ առ փուլ իրականացվող նախագծով 2023 թվականին հարմարավետ պայմաններ կապահովեն ևս 3 մարզադահլիճներում։ Նախագծման մրցույթն արդեն հայտարարվել է։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու դիմացի հատվածում 2023 թվականին շատրվանային համալիր կկառուցվի։ Տարածքը ներկայումս գտնվում է անբարեկարգ վիճակում։ Երևանյան կանգառասրահները կարդիականացվեն, ծրագիրը կիրականացվի փուլ առ փուլ վարչական շրջաններով, որպեսզի խնդրին համալիր լուծում տրվի։ Ընթացիկ տարում կտեղադրվի 10 նոր կանգառասրահ, գործընթացը կմեկնարկի Աչափնյակից։ Կոմիտասի Պողոտայի և Աղարշյան փողոցի խաչմերուկում Աչակողմյան երթևեկություն կազմակերպելու նպատակով կառուցվում է լրացուցիչ գոտի։ Չինարական աշխատանքները մոտենում են ավարտին։ Քաղաքում բռնկված հրդեհները մարելու ժամանակ գրեթե միշտ հրշեջ մեքենաները ջրով վերալիցքավորելու անհրաժեշտություն է առաջանում։ Առկա խնդիրներին լուծում տալու նպատակով 2021 թվականից համայնքը նախաձեռնեց նոր հիդրանտների կառուցման և հնինորոգման աշխատանքներ։ Ընթացիկ տարում նախատեսվում է աշխատանքներ տանել ևս 200-ի ուղղությամբ, որով էլ ծրագիրն ամբողջությամբ կավարտվի։ Երևանի համայնքային պարկը կհամալրվի 87 նոր ավտոբուսով։ Հայտարված միջազգային մրցույթում հաղթող է դարձել Թեգետա Մոթորս վրացական ընկերությունը։ Երևանի քաղաքապետարանում տեղի է ունեցել ման մագնիշի նոր ավտոբուսների ձեռքբերման պայմանագրի ստորագրման պաշտոնական արարողությունը։ Փաստաթուղթը ստորագրել են Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանն ու Թեգետա Հոլդինգի ռազմավարական բիզնես ուղությունների տնօրեն Իրակլի Պապիաշվիլին։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ իրականացվող այս ծրագիրը ևս մեկ կարևոր քայլ է ուղղված Երևանում տրանսպորտային բարեփոխումների իրականացմանը։ Եվրո 6 բնապահպանական չափորոշիչներին համապատասխանող 12 մետրանոց ավտոբուսներն աշխատում են սեղմված բնական գազով, նախատեսված են 94 ուղևորի համար, առանձնանում են ժամանակակից դիզայնով, անվտանգ են, լիարժեք հարմարեցված սահմանափակ հնարավորություններով մարդկանց համար, հագեցած նորագույն տեխնոլոգիաներով։ Որի վրա կարելի ասել 2 տարի մենք աշխատում ենք, այսօր հաջողությամբ սակվեց, մենք կնքեցինք պայմանագիր, կունենանք 12 մետրանոց ավտոբուսներ, որը արդեն հաստատված մեր երթևեկության ցանցի մի մասն է կազմում, այսինքն այն ինչ նախատեսել ենք, այդ հետևությամբ մենք առաջ ենք գնում և վստահ եմ, որ այդ բարեփոխումները մեր քաղաքացիները օր-օրի տեսնելու են։ Իհարկե հիմա դժվարություններ կան, խնդիրներ կան, այդ բոլոր խնդիրներին կարծում եմ, որ ամբողջությամբ տիրապետում ենք, գիտենք, բայց խնդրում եմ մեր քաղաքացիներից մի փոքր համբերություն և ամեն ինչ լավ կլինի։ Վստահաբար մենք ունենանք այնպիսի տրանսպորտային համակարգ, որ քաղաքացիները գոհ կլինեն։ Հասարակական տրանսպորտի ոլորտում սա առաջին միջազգային մրցույթն է, որի արդյունքներով Թեգետա Մոթորս ընկերությունը ավտոբուսների մատակարարումը կիրականացնի երկրի սահմաններից դուրս։ Մենք շատ դրական ենք գնահատում համագործակցությունը Երևանի քաղաքապետարանի հետ։ Նախ շնորհավորում եմ Երևանի քաղաքապետին, նաև երևանցիներին, քանի որ առաջիկա ամիսներին դուք կունենաք ավտոբուսներ, որոնք տարածաշրջանում այս պահին գոնե համարժեքը չունեն։ Սրանք նմանատիպ ավտոբուսների ավելի կատարելագործված մոդելներն են լավագույն ցուցանիշներով։ Մենք պատրաստ ենք այսուհետ նույնպես համագործակցել մի շարք ուղղություններով, այդ թվում կազմակերպել տեղի անձնակազմի վերապատրաստում։ Ծրագիրը ֆինանսավորվում է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի կողմից 20 միլիոն եվրո սուվերեն վարկ և 5 միլիոն եվրո դրամաշնոր Արևելյան Եվրոպայի էներգախնայողության և շրջակա միջավայրի գործընկերության հիմնադրամից։ Մենք միասին սկսել ենք աշխատել էներգաարդյունավետության ոլորտում, մանկապարտեզների հիմնանորոգում, աղբի կառավարում։ Հիմա արդեն կանաչ ավտոբուսների ձեռքբերման ուղղությամբ ենք քայլեր ձեռնարկում։ Ունենք իսկապես լավ համագործակցություն, որը պետք է շարունակական լինի։ Դեռ շատ ծրագրեր ունենք անելու, ինչը հնարավորություն կտա Երևանը դարձնել ավելի կանաչ։
Transportային համակարգի նոր բարեփոխման շրջանակում համայնքը համալիր լուծումներ է նախաձեռնել տարբեր ուղություններով։ Երևանը կունենա տրանսպորտի կառավարման կենտրոն, ինչը հնարավորություն կտա վերահսկել գործընթացը։ Խելացի լուսացույցներով կառավարվող խաչմերուկներ, կշարունակվի ավտոբուսների պարկի համալրումը, կլինեն փոփոխություններ օրենսդրական դաշտում։ Այս ամենի հիմքում իհարկե դրված է մեկ նպատակ՝ քաղաքի բնակիչներին ու հյուրերին մատուցել որակյալ ծառայություններ, ապահովելով վերջիններիս անվտանգ երթևեկը։ Մենք ցանկանում ենք, որպեսի մասնավոր օպերատորները նույնպես մասնակցություն ունենան երթևեկության կազմակերպման մեջ։ Այս պայմանությամբ օրենքի նախագիծը պատրաստ է, կառավարությունում է, շրջանառվում է նախագիծը, և կարծում եմ այս տարի մենք կհաստատվի և հնարավորություն կտա ներգրավել մասնավոր օպերատորների, որոնք սպասարկեն երթուղիները, և այդ օպերատորները կվճարվի ոչ թե որքան քաղաքացի են իրենք սպասարկել, այլ քանի կիլոմետր են իրենք երթևեկել։ Դրանով մենք կապահովենք, որ մեր համար առաջնահերթությունը որակն է, ոչ թե տեղափոխված քաղաքացիների քանակը։ Ավտոբուսների փոխանցման առաջին փուլը կսկսվի 2022 թվականի վերջում և կիրականացվի մի քանի փուլերով 2022-2023 թվականների ընթացքում։ Մի քանի օրից կմեկնարկի ուսուցիչների կամավոր ատեստավորման դիմումների ընդունումը։ Այս տարի կարող են ատեստավորվել 5-ից 12 երիտասարդների բոլոր առարկաների ուսուցիչները։ Նախորդ տարի փորձարկեցին կամավոր ատեստավորման գործընթացը, նպատակը մեկն է, որպեսզի մենք ստեղծենք մեխանիզմ, որով պետությունը կխրախուսի ուսուցիչների մասնագիտական զարգացումը, և դա փոխկապակցված կլինի բարձրագույն համակարգին։ Ալիկ Գրիգորյանը 33 տարվա մաթեմատիկայի ուսուցիչ է, առաջիններից էր, ով նախորդ տարի կամավոր ատեստավորվեց։ 100-ից 100 միավոր հավաքած ուսուցիչն ասում է, գիտելիքները պետք է վերստուգել ամեն օր։ Ճիշտն ասած, դուրս չեն գալիս այդ հերապատրաստումները, ու այն ժամանակ են բողոքում, թե իզուր ժամանակ են կորցնում։ Այսա ուրիշ է արդեն։ Արդեն մասնագիտական կարող մի քիչ բարդ է, բայց Երևանի ենթակայության դպրոցներում աշխատում է շուրջ 6000 ուսուցիչ, որոնցից նախորդ տարի կամավոր ատեստավորմանը մասնակցած ուսուցիչներից 30-ը գրանցել են լավ արդյունք, 70 և ավել տոկոս առաջադիմությամբ։ Կամավոր ատեստավորման արդյունքում 70 և բարձր միավոր հավաքած ուսուցիչները 30-ից 50% հավելավճար են ստանում։ Ի դեպ, այս տարվա մայիսի 1-ից ատեստավորված ու հավելավճար ստացող մանկավարժների դրույքաչափը սահմանվել է 200 000 դրամ։ Սրան կգումարվի նաև հավելավճարը նոր դրույքաչափով։ Պատրաստում եմ կամավոր ատեստավորվել, մեր երեխաները իրավունք ունեն ունենալ պրոֆեսիոնալ մակարդակի ուսուցիչներ, և ընդունելով, որ պետության հիմքը դպրոցն է։ Սեփական նախաձեռնությամբ ցանկացել եմ, մասնակցել եմ, կային շատ լավ առաջադրանքներ, որ գիտելիքից դեպի կարողություն և հմտություն տանող առաջադրանքներ։ Ինձ համար մի քիչ անընդունելին մեխանիկական հիշողություն պահանջող մի երկու առաջադրանք կար։ Մի շարք ուսուցիչներ չեն շտապում ատեստավորվել, ասում են գործընթացին դեմ չեն, բայց ունեն մտահոգություններ թեստերի տեխնիկական խնդիրների շուրջ։ Խնդիրներից էին ժամանակահատվածը, որը տրամադրված էր առաջադրանքների համար, և ուսուցիչները չէին հասցրել ամբողջությամբ ծանոթանալ առաջադրանքներին, և նաև խնդիրներ կային, որ ուսուցիչները ամբողջ բովանդակությունը կարելի ասել ինչ-որտեղ չէր համապատասխանում այն չափանիշներին, ինչը որ պետք էր իրականում լիներ։ Անհանգստություն կա ուսուցիչների մոտ, ցանկություն ունեն, որ ավելի մեթոդական պատրաստվածությունը ստուգի ուսուցիչների, քան մասնագիտական գիտելիքները, որովհետև շատ դեպքերում ունենում ենք ուսուցիչներ մասնագիտական բարձր որակներով, բայց ցավոք մեթոդական ոչ այնքան։ Մենք ունենք ուսուցչի մասնագիտական զարգացման ամբողջական հայեցակարգ, կամավոր ատեստավորումը դրա ընդհանրը մեկ բաղադրիչն է, որն ուղղված է ստուգելու միայն առարկայական գիտելիքի իմացության աստիճանը, բայց մեր համակարգում կա նաև պարտադիր ատեստավորման գործընթաց, նաև մենք ունենք տարակարգերի շնորման մեխանիզմը, որը արդեն հասցեագրում է ուսուցչի մանկավարժական հմտություններն ու կարողությունները։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից նշում են, հաշվի առնելով նախորդ տարվա փորձն, այս տարի վերանայվել է առաջադրանքների համար տրամադրվող ժամանակը։
Հարցաշարերը կազմում են գնահատման և թեստավորման կենտրոնի ուսուցիչներից և բուհական մասնագետներից կազմված փորձագիտական հանձնաժողովները, իսկ ստուգվում են թեստերը համակարգչային ծրագրով։ Ինչ վերաբերում է մյուս առարկաներին, որոնք որ թեստավորման ենթակա չեն, ինչպես օրինակ երաշտություն, տեխնոլոգիա, կերպարվեստ, նմանատիպ առարկաները, մենք կարգով սահմանել ենք, որ այս առարկաների ատեստավորումը կանցկացնեն տվյալ ուղղությամբ մանկավարժական կրթություն տրամադրող բուհերը։ Ուզեմ նաև հստակ ընդգծել, որ ամբողջ նյութը լինելու է միայն ծրագրի շրջանակներում, այդտեղ ծրագիրը կարող է մի քանի դասագրքի տեսքով հանդես գալ։ Այս տարի դիմում հայտերն ընդունվելու են էլեկտրոնային եղանակով, դպրոցական էլեկտրոնային մատիաններում կակտիվանա դիմելու կոճակը, ատեստավորումը կանցկացվի սեպտեմբերին, 20 օր առաջ էլ կհրատարակվի հատուկ ուղեցույցը, նախատեսվում է, որ ծրագրին կմասնակցի շուրջ 5000 ուսուցիչ։ Քանի որ անցյալ տարի միայն բնագիտամաթեմատիկական առարկաների և հացլեզ և գրականություն առարկաների մասով էր ատեստավորումը, այս տարի հնարավորությունը ավելի շատ է ուսուցիչների համար։ Եթե ուսուցիչը կամավոր ատեստավորման արդյունքում չի հավաքում անհրաժեշտ նվազագույն շեմ, ապա նա պետք է պարտադիր վերաատեստավորվի 1 տարի անց։ Բայց այս ընթացքը մենք իր հետ աշխատելու ենք։ Պետությունը պարտավորվել է պարտադիր վերապատրաստում կազմակերպել։ Եթե վերաատեստավորման արդյունքը նույնպես բավարար չի լինում, արդեն կարծում եմ տվյալ ուսուցչի համար պետք է մենք գտնենք այլ զբաղմունք։ Կրթությունը պետության համար առաջնային է, և եթե նույնիսկ բոլոր ուսուցիչները ցանկանան կամավոր ատեստավորվել, կառավարությունը պատրաստ է ֆինանսավորել։